Նախատոնական տրամադրությունն այս օրերին արդեն զգացվում է։ Հայերին բնորոշ պարտաճանաչությամբ տոնական սեղանների ցուցակներն արդեն պատրաստ են, իսկ առևտուրն ընթացքի մեջ։ Եվ ինչ ամանոր առանց գլխավոր խորհրդանիշ տոնածառի։ Հանրապետության գլխավոր ամանորյա զարդն արդեն պատրաստ է, այն ունի 31 մետր բարձրություն։ Սայն տարական հատման արդյունքում օգտագործվել է 6000 բնական եղևնու ճյուղ։ Տոնածառը զարդարելու համար 4000-ից ավելի խաղալիք է օգտագործվել, սակայն նոր տարվա խորհրդանիշ ունենալ սեփական բնակարանում գրեթե յուրաքանչյուրի ցանկությունն է։ Տոնածառի վերածվող եղևնին կամ սոճին հատկապես մեծ պահանջարկ ունի այս օրերին։ Ամեն տարի դրանք հատվում են մեծ ծավալներով ու թանգներով առաջարկվում բնակչությանը։ Սակայն բացօթյա այս բիզնեսը միայն օրերի կյանք ունի։ Տոներից հետո եղևնիները պարզապես հայտնվում են աղբանոցում։ Ու յուրաքանչյուր տարեվերջին բնապահպանական բազմաթիվ խնդիրներին ավելանում է ևս մեկը։ Այն հնարավորինս կանխելու նպատակով վերջին տարիներին այլընտրանքային տարբերակներ են առաջարկվում բնակչությանը։ Նման նախաձեռնությամբ այս տարի հանդես է գալիս Երևանի կենդանաբանական այգին։ Բոլոր նրանք, ովքեր բնական տոնածառ են ցանկանում ունենալ իրենց տանը, կարող են գնել կամ վարձակալել այն։ Զամբյուղում տնկված սոճիները կամ արծաթափայլ եղևնիները հենց արմատներով հետագայում հնարավոր է տեղափոխել և տնկել հողում։ Նախագծից ստացված ողջ հասույթը ուղղվելու է Երևանի կենդանաբանական այգու կենդանիների խնամքին։ Բնական տոնածառ ունենալու այլ ընտրանքային այս ճանապարհը փորձ է հանրությանը տրամադրել եղևնիներ և սոճիներ մատչելի գներով։ Եթե ծրագիրը հաջող շարունակություն ունենա, ապա գնորդներն ամեն տարի նոր սոճի կամ եղևնի գնելու անհրաժեշտություն այլևս չեն ունենա։ Այս կերպ և ապօրինի և օրինական ծառատումները կնվազեն և յուրաքանչյուրս կդառնանք գոնե մեկ ծառի փրկիչ։ Աննա Հայրապետյան, Արմեն Շահոյան, Երկիրն այսօր։